Ուրեմն եմ ասել, որտեղ վերակատարությունը բարձ է, որ փակել, բայց շահերի ուրեմն կանխատեսման իմաստով բարձ է։ Պուտինը մինչև վերջ չի գնա Սիրիայում հարցի կոնֆլիկտի լուծմանը, եթե հարցի կոնֆլիկտի լուծումը վերջնական լինի, ինքը դուրս պետք է գա Սիրիայից, չէ՞, ինչպես որ Արցախից նկատի ունեցեք, հետևաբար նրանը կլինի 50+ երևել է։ Շատ օգնել դերությունը մնա դաշնակից, բայց դուրս չգալու համար մի 20% պրոբլեմ թողել, Արցախի նման է, օգնել և այլն։ Կարծում եմ ամեն անկերպը Սիրիայի պետության պարագայան Իրանն է, պարզեն նաև Թուրքիան, որ բացարձակապես ազատ շահեր ունի, Մոսուլի շրջանը, հին պատմությունը 20-ականների, այս որով եկել ուզում է վերցնի և դուրս չկա, այսինքն այստեղ երեքի մեջ է այս հիմնականում հարաբերությունների ճշգրտում է, որոնք ունեն տարբեր տեսակետներ, տարբեր շահեր։ Հիմա սա է ճգնաժամը կերկարացնի, բայց սա դրական մի բան ուներ, եթե քիչ բան եմ ասում, չընդունված դերմին, Թուրքիան ինչքան զբաղվի այլ ռազմաճակատներում, այլ տեղերում, այնքան Հայաստանի հետ կլինի չափավոր, Արցախի հարցով քիթը չի խոթի ամեն տեղ, որտեղ նա այն ուժը չի, որ կարողանա բոլոր ազինուտներով նույն ակտիվություն ունենալ, սա պետք է նկատի ունենա, այսինքն ես ասեմ ձեզ մի բան ռազմավարության սկզբում կա, շատ երկրներ, որպեսզի դեռ իրենց կողմից կթևածեն որևի երկրից, ես երկրի համար ուրիշ կոնֆլիկտ են ստեղծում, ուրիշ տարածքում, որ նա խրվի մնա, ինչպես ամերիկացիները Աֆղանստանը օգնեցին Թալիբան շարժմանը, որ նրանք ստիգերներով սովետական ինքնաթիռներ խփել, մինչև գործածավ նրան սովետականությունը հետ փախավել ուղղակի Աֆղանստանից դուրս գալու ինչ չկարողացավ եւ փլուզում եղավ։ Ես ուրեմն ուզում եմ ասել, մենք ես փոքր տեսնենք, որ մեզ հետ անգախ է, բայց բոլոր դեպքերում կհասկանանք եւ առնանք մեզ պրոցեսները։ Ես ուղղակի հիանում եմ, որտեղ այդ ուժերի, այդ խարդավանքների պայմանները ինչպես է կարողանում Սիրիայի իշխանությունը օրինական իր բանը պահել։ Հիմա այստեղ կա նաև ամերիկացիների հարցը։ Տեսեք, մեզ համար ժամանակ Թուրքիան էստեղ է զբաղված, Ռուսաստանը պատժամիջոցներից արդեն տեսնում ենք ինչպիսի վիճակներում է հայտնվել, երեք չէ, ալյումինի արդյունաբերությունը փլուզում և այլն, մեր իշխանությունների սա պետք է տա համբերություն, պետություն արդիականացնելու, նաև ուրեմն այդ ընթացքում կարողանալու այլ դաշնակիցների հետ հարաբերություններ պահելու, ինչպիսի միացյալ նամներն են։ Մեզ համար շատ գլխավոր հարց է գալիս, վերջնականորեն թուրք-ամերիկյան հարաբերությունների սրում ուր է հասնելու, եթե ծայրակետի հասավ, ես կասկած չունեմ, որ մի օր միացյալ նամները հարկադրված կլինեն իրարեն ամեն 28-րդ նախագահ Ուտրովի սորի իրավարար վեճուրը 20-թվականի նոյեմբերի 22-ին Հայաստան ստեղծելու վերաբերյալ, որովհետև այնպիսի Թուրքիա, ինչպիսի կա հիմա ստեղծվում է Ռուսաստանի օգնությամբ, ատոմային, ուրեմն ատոմակայանով, միջուկային, որը միջուկային զենքի ուղիղ ճանապարհ է, որից արևմուտքը Թուրքիային հրաժարվում էր ուղղակի 50-60 տարի կերակրեց Թուրքիա, բայց միջուկային զենքի մոտիկ չթողեց, ուրեմն Պուտինյան Ռուսաստանը փաստորեն զինում է նրա։ Այս պայմաններում կարծում եմ, որ եթե մենք խելացի լինենք, կարող ենք հիմիկել սկսել գործը, ես օրինակ հայկական լոբիից ենթադրում եմ, որ նրանք կուլիսներում սկսել են իրավարարը վճռի վերաբերյալ խոսակցությունը ամերիկացիների հետ, նրանց պիտի հիշեցնեն և այն, որտեղ այդ իրավարար վճիռը ամերիկան օրենքի եկիր է, դա ուրեմն այնպիսի վճիռ է, որը հետ տարդ չունի, նա ժամկետը տարբեր անգամներ հետաձգվում է, ճգնաժամի խորացում է, կարծեմ Թուրքիայի Ռուսաստանի տեղաշոր տեղավորվելու այս քաղաքականությունը կարող է բերել խնդիրների, որտեղ ի տարբերություն 1910-20 թվականներ Թուրքիան դառնում է գերդերություն, նկատի ունեցեք, 80 միլիոն երիտասարդ ազգաբնակչություն, զինված արևմտյան համալսարաններով, որ այսօր, այսօր ռուսական տեխնոլոգիաներով, այդ ատոմակայան նկատումն է, այնտեղ որտեղ մի բան կա, թիվ են չի, որ ատոմական կարոցվի չի կարոցվի, դա մի հարց է, տեսեք ինչ հայտարարեցի, ինչքան հիշում եմ, 2040-ում կարծեմ թուրք ուսանողներ սովորել են, պատրաստվում են Ռուսաստանի բուհերում, միջկային ուրեմն ֆիզիկայի ինժեներական ատոմների և այն վերաբերյալ, և տարօրինակ որ հայ ժողովուրդը ոչ մի բողոք չի ասել այս մասին, որ սա ցեղասպան պետությունն է, այո, պիտի բարձրացնի նաև ցեղասպան պետությանը տա միջուկային ձեռք, դա դառնում է չարիք աշխարհի համար, մեր համար պարզ է ամեն ինչ,
տարանակ է մեր հանգստություն, երևի ռուսներն ասել են աղմուկչան է խրուտը մեր բարեկամն է։ Հավանաբար, ենթադրում են, բայց արևոտքը կարող, արևոտքում կարող են ամ։ Այո, ցեղասպան պետությանը չի կարել նման զենքի մոտ թողել, իսկ դուք նկատի ունեցեք, սա Հայաստան չի, որ ուտել խմելով զբաղվեն տարիներով, նրանք այդ քայլն անելուց հետո կմեղվեն միջուկային զենքի, որ միջուկային զենքը ստեղծել տեխնոլոգիապես այնքան պարզ է, հնարավորությունների մի քանի իմաստով, այնքան հասկանալի է, եւ այլ այդ կադրերներ կգան, հետո մենք կտեսնենք նրանց պոտենցիալի կիրառությունը։ Դրա համար ամերիկացիների հետ պետք է սերտ հարաբերություններ հարաբերությունների գնալ եւ այլն եւ այլն։ Սա պիտի լինի բաց կամ փակ, ես չգիտեմ, ես չեմ իշխանություն, բայց պետք է արվի։ Ես սրան հետ եմ կարող նաեւ Լավրովի հենց սիրախաղը, որ սկսվեց Երևանից, հա, որ հայ ժողովրդի Հայաստանի հանդեպ եղել են լավագույն քաղաքականություն, լավագույն վերաբերմունք եւ այլն։ Զատուլինի հայտարարությունը, այստեղ ասել եմ, չէ՞, ուրեմն Իսրայել Հայաստանը դարձնելու վերաբերյալ եւ այլն։ Եթե Հայաստանը Իսրայելը դարձնում, պիտի տաք 15 առնվազն միջուկային ռում, որովհետեւ Իսրայելին Ամերիկան տվել է ռում եւ ռազմաբազա չի կառուցման եւ նույնիսկ ռազմական ոստիկանություն չունի եւ այլն։ Հիմա ես է Իսրայելի բանակը, Լավրովի հետ հայտարարություն ինձ տվում է պիտի բոլոր դեպքերում մեր կողմից գնահատվի իմաստով 10 տարի, հա, երևի ես կաշխատածով մենք ունեցել ենք փայլուն հարաբերություններ եւ Ռուսաստանը անընդհատ զինել Ադրբեջանին, չէ՞, գերազանցություն ստեղծելով Հայաստանի հանդեպ։ Ուրեմն սահմանային իրադարձությունների ժամանակ, մինչև ապրիլյան պատերազմը, Հայաստանի հյուսիս արևելքում մատը-մատին չի խտել, հատկյանտան են գիտրել, չէ՞, Նախիջևանում երբ որ առաջ գրակում են, նորից ձեռքտուն չկա, բայց մեր հարաբերությունները փայլուն են, մանավանդ։ Ինքն է այն պետությունը, որը պնդում է Միսկի խմբի բանաձևերի կատարմանը։ Այդ ամենը հայ պետք է հասկանա, Միսկի բանաձևերի կատարմանը նշանակում Արցախը որպես դարի վերադարձնել Ադրբեջան։ Եվ վերջ։ Եվ սա փակուն հարաբերություն է, հասկանում եք։ Ուրեմն ես մենք պարտավոր չենք ուրիշի գնահատականներ ունենք հալածյուրի դեր, եւ մենք պարտավոր ենք մեր քաղաքականությունը նշարկել, մեր երկիրը կարգի բերել, մանավանդ ես հույս ունեմ ապրական պատերազմի սերունդը։ Միջին սերունդը պիտի հասկանա իր պետական շահը եւ չտարայի ոչ մի օտարի, այդ օտարը կլինի չգիտեմ սա, բայց կարծում եմ հարաբերությունը կետ մեր հարաբերությունները հնարավոր է լավ հասնել, հնարավոր է, եթե չեն կարող հասնել։ Սա մեր կանք